Սիրելի հայերենակիցներ, համայն հայություն աշխարի բոլոր անկյուններում Արցախի եւ հայ ժողովրդի բարեկամներ եւ parzapes martik։ Արցախի 7 ամիս շարունակվող ամբողջական շրջապակումը հասել է օրհասական կետի։ Երբ այլևս լրջագույնը զտանգված է 120.000 մարդու, այդ թվում 30.000 երեխաների, 20.000 տարեցների կյանքը։ Երբ այլևս մի ողջ ժողովրդի ժող գախին կախված է գոյաբանական սparnalikներ, որոնք անհերքելի են եւ ընդգծված։ Գտնվելով շրջապակման մեջ եւ հունիսի 15-ից ամբողջությամ կտրվելով հումանիտար հասանելիությունից, մեր ժողովուրդը կանգնել է ծնուցման, Սովիետ Ադրբեջանի կողմից անթակույտ իրականացվող էթնիկ զտման, բռնի հպատակեցման եւ թեգասպանության իրական եւ անհերքելի սparnalikի ներքո։ Իրավիճակի մասին երկար չեմ խոսի։ Որովհետև խոսել եմ 7 ամիս շարունակ։ Ահա զանգել եմ բոլոր-բոլորին։ Խոսել շատերի հետ, անդաթար։ Ամեն հանդիպման ժամանակ զրուցակիցներիցս ակնկալելով հարգանք մեր ժողովրդի իրավունքների նկատմամբ։ Հարգանք մեր ժողովրդի կյանքի եւ սեփական հայրենիքում խաղաղապրելու իրավունքի նկատմամբ։ Ակնկալել եմ կարեկցանք։ Ան բառնում 1 ամենի ինչ կատարվում է մեզ հետ։ Խոսել եմ խնդրանքով, խոսել եմ ցասումով։ Այսօր արդեն ահազանգի կոչնակը հնչեցնելու հերթական պահն է, որն այսօր այստեղ հավաքվելով բոլորս միասին պետք է անենք։ Ուրեմն դիմում եմ միջազգային համընդհանուր կատարներին։ Մարդու իրավունքներ ասում եք։ Ուրեմն ասեք ինձ Ես ինչպես նայեմ այս ժողովրդի աչքերին եւ եւ ասեմ, որ իրենք ել ունեն իրավունքներ։ Ես ինչպես նայեմ ծնուցման մեջ գտնվող հղի կնոջ աչքերին, որի երեխան կարող է արատներով ծնվել։ Ես ինչպես նայե ան մայրերի աչքերին, որոնց օրվա ամենամեծ երազանքը իրենց երեխայի համար մի բուրմիրք կամ քաստրավենիք հայտ հայտելն է։ Ես ինչպես նայեմ հերթերում կանգնած հազարավոր մարդկանց աչքերին, որոնք ժամերով հերթ են կանգնում մի բուր շաքարավազ կամ ձեթ ստանալու համար։ Ես ինչպես նայեմ 20 հազար տարեցների աչքերին, որոնք օրվա հնապազորիա հացը հայթայթելու համար անմարտկային դժվարությունների միջով են անցնում։ Եվ երկրորդապես ես ինչպես նայեմ այս հողակտորի համար իր ամենաթանկը տված, զոհված մոր աչքերին, որը ահաբեկված հայացքով նայում է ինձ վախենալով որ կկործնի իրեն մնացած վերջին սերփությունը զավակի գերեզմանը պատասխանեք ինձ ես ուզում եմ որ դուք նայեք նրանց աչքերին ես ուզում եմ որ դուք պատասխանեք նրանց որովհետեւ ես ինձևս պատասխաներ չեմ գտնում գեղեցիկ ու շքեղ դահլիճերում մարդ ու իրավունքներից խոսելը մի բան է այդ իրավունքների պաշտպանությունը գործնական քայլերով ապացուցելը մեկ այլ բան մտահոգված ենք գծմտահոգված ենք խորապես մտահոգված ենք կոչ ենք անում եւ նշանակティブ այլ հայտարարություններ բավե հերիք է ինչ դուք մեր կապարանոց մտահոգություններ եք հայտնում 120000 մարդ մատնվում է անմար կային զերկանկների դիմում եմ ռուս խաղապահներին որոնց 2020 թվականի երակոմ հայտարարությամ վերապահվել է արցախի ժողովրդիք տյանքի իրավունքի եւ ֆիզիկական գոյության հիմնական երաշխավորի դերը մեծ խաղացուն էր խոստացվել խաղացունը ամենօր տեղեկագրերում հրադադարի ռեժիմի խախտումների արձանագրումը չէ խաղացունը ամենօրյա հած հայթայտելով ֆիզիկական գոյություն քաշտալը չէ խաղացունը սեփական հայրենիքում պատանդարված եւ ամեն ինչ զրկված դինելը չէ խաղացունը ամենօր հոկեբանական հարձակումների եւ մեր վրա թափող անորոշությունները չեն տեր կանգնեք ձեր մանդատին ապահովելու իրական խաղաղություն ապահովելու բարեկեցիկ կանք, որ խոստացել է քեր ժողովրդին ամենաբարձր մակարդակով հայաստանում ապրող իրլի հայրենակիցներ արցախը յուրական ջուրհայի համար բացարիք արժեք եւ սրբություն է 31 տարի առաջ արցախում ապրող հայը կանգնեց մի პარզագուն ցանկությամբ միանալու մայր հայրենիքին այդ ցանկությունը վաղեմության ժամկետ ճուն է Դա ծրփագուն երազանք ու նպատակ է, որ պետք է իրականություն դառնա։ Ինչպես միշտ այս անգամ էլ կանգնեցի պաշտպանություն Արցախի։ Մենակ մի թողեք Արցախում ապրողային իր այդ ծրփագուն երազանքի հետ, մեն միայնակ։ Սփյուռքում ապրող քույրեր եւ եղբայրներ։ Ձեզանից շատերը իրենց նախնիների օրինակով գիտեն, թե ինչ է նշանակում ցեղասպանվել, ինչ է նշանակում հայրենազրկվել։ Ինչ են նշանակում ամբողջ կյանքն ապրել հայրենիքից հերո հայրենիքի կարոտը սրտում անթեղաց։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, ձեզ խնդրում եմ, եթե կուզեք աղաչում եմ, վեր ելեք կանխելու հայ ժողովրդի նոր ցեղ ապանությունը։ Վեր ելեք ապարտadrելու աշխարհին գոնե այս անգամ պատասխանատվություն ստանձնել հայի ճակատագրի համար։ Ամենուրեք ասում էին I love us երբեք։ Պարտադրեք նրանց հավատարիմ մնալ այս հայրարություններին։ Մենք պետք է ջնջենք մեր ճակատագրից անընդհատ ցեղասպան ողջ ժող ժողովրդի խարանը։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, այս ամենը էկրաններից այն կողմ ինչ որ օտարի հետ տեղի ունեցող իրականություն չէ։ Սա արթախում ապրող ձեր քույրերի եւ եղբայրների ամենօր խեղվող ճակատագիրն է։ Եթե աշխարհի շատ ժողովուրդներին պետությունն ու պետականությունը մատուցվել է սկուտեգի վրա մենք վստակել ենք մեր ինքնորոշման իրավունքը Արցախյան բոլոր պատերազմերում վճարված թանկ գինը 7-րդ շրջափակման տարապանքները աղաղակող փաստեր են որ մենք չենք կարող լինել ադրբեջանի կազմում չենք կարող ու վերջ վերջապես հասկացեք բոլոր նրանք Օփքեր դեր իլյուզաներ ունեն այս առիթով թող պատասխանեն Արդյոք հնարավոր է պատկերացնել հрьяների տյանկը նացիստական Գերմանիայում Այո, Ադրբեջանի այդուն նացիստական երկիրն է, որտեղ հասարակությունն ամբողջությամբ ներծծված է հայատյացությամբ, հայի նկատմամբ ատելությամբ ու թշնամանքով։ Բոլորը դրանում վաղուց արդեն համոզված պետք է լինեին։ Սա 21-րդ դարում իրականացվող ամենամեծ ողբերգություններից մեկն է։ Ուրեմն, վերջ տվեք խոսելուն, անհապաղ եւ կոնկրետ գործողություններ ձեռնարկելը ցփահանջ է արթախում ողբերգությունը կանխելու համար։ Անտարբերությունը հավասարազոր է məղսակցության, եւ հիշեք, անպատիժ հանցագործությունը կար կան ողանցագործություն է։ Այսուհետ մեր անցյալը ներքան ու ապագան նաեւ ձեր зерկերում է։ Արթախը ապրելու է Արտախը հարատևելու է ի հեճուկց բոլոր չկամների ու թշնամիների եւ ի փառս համայն հայցյան։ Շնորհակալ եմ։